առավոտ է, բացվեց, ոնց որ տենում ենք դուրսը վերջապես ձյուն ա եկել, պատրաստվելու ենք նոր տարվան, ստե արդեն վեշերը դրել ենք նոր տարվա, օրինակ, էս տենանք էս յաշիկի մեջ բացենք, տենանք հեչ հիչ չէր կա նոր տարվան պատրաստվելու համար, բլոկներ, սենց տարբեր բաներ, հա, լույսեր նոր տարվա, էս ինչ ա, չգիտեմ էս ինչ ա, մի հատ սենց շարենք, տենանք էս ինչ ա, օրինակի համար։ Չգիտեմ էս ինչ ա, ժողովուրդ, մի հատ էսի դնենք էստեղ, տեսնենք էս ինչ ա, էս ինչ ա, մի րոպե, հա, էս ինչ որ, մի րոպե, հա, էսի ինչ որ այդ նվերները տանելու բանն ա, ձմեռ պապը նվերները գցում ա վրեն տանում ա, հա, մի հատ սենց շարենք, գործարանի են բաներից են, գործարանում կան սենց բաներ, մի հատ սենց շարենք, տեսնենք կլինի թե չէ, մի րոպե, ըհը, ըհը, տեսնենք էսի ինչ ա, մեզի կտանի, թե չէ, չէ, մեզի չի տանում, իսկ որ վրեն նվեր գցենք, մի րոպե, չէ, սպասես միացնենք, հա, տանում ա, ժողովուրդ ջան, հա, նայեք, հա, հա, ժողովուրդ ջան, աշխատում ա փաստորեն, բայց մարդու վրա չէ, նվերների վրա, էսի շատ լավ բան ա, հա, լավ, էս սրանք պահենք, շուտով զարդարելու ենք մեր տոնածառը, դնելու ենք նվերները, պատրաստվելու ենք նոր տարվան, ժողովուրդ ջան, արդեն գյուղացիներն էլ են պատրաստվում ու տեսնենք հեսա ինչ ենք անելու, սա ոնց որ պարապ եմ, հա, ժողովուրդ ջան, հա, ու գյուղացիներից մեկից գյուղի քարտեզն եմ առել, տեսեք գյուղի քարտեզը, ժողովուրդ ջան, ան, գյուղի քարտեզը տեսեք, ըհն, լավ, էսի հետո կուսումնասիրենք, մի րոպե, էս ինչ գիրք ա ընդհանրապես, լավ վերցնենք, տենանք էս ինչ գիրք ա, Minecraft 414, 2026-ի ամանորը ոչնչացման եզրին է, չար ձմեռ պապը վերադառնում է, մինչև այդ նա հարձակվել էր աշխարհի վրա, 2026 թվականին արդեն անցել է 20 տարի, նրա վերադարձի ժամանակն է, այսինքն 2026 թվականի ամանորը վտանգի տակ է։ Չհասկացա, լավ, շարունակենք կարդալ, փրկենք ամանորը, ասեմ, որ բարդ է լինելու։ 2025 թվականի ամանորը հաջողվեց փրկել Գրինչից, բայց այս տարի հարցականի տակ է։ Ա, ճիշտ է, 2025 թվականի ամանորը, ժողովուրդ ջան, այդպես ֆիլմ է կա, բանը իմ ալիքում, կարաք գնաք դիտեք, հա, մենք ենք, ես ու գյուղապետն ենք փրկել Գրինչից, հիմա այս տարի, ասես չար ձմեռ պապից, հա, շատ տարօրինակ էր, չգիտեմ ճիշտ ա թե չէ, մի հատ գնանք գյուղապետի մոտ, չգիտեմ, ժողովուրդ ջան, տարօրինակ էր, բայց բարև սևը, բարև գյուղացիներ, հա, սպասեք հələ, գնանք արագ գյուղապետի մոտ, տակ, գնանք գյուղապետի մոտ, գյուղապետ, էսի կարդացել ես, հա, կարդացել եմ, անհայտ անձից էր ինչ որ, բայց ես բերեցի քո տուն, որ դու էլ կարդաս։ Ուրեմն սևը, հա, ոնց որ իմացար, 2026 թվականի ամանորը վտանգի տակ ա։ Պետք ա հավատաս, որովհետև նախորդ տարի էլ էր վտանգի տակ, չես հիշում ինչ եղավ։ Հա, ճիշտ ա, նախորդ տարի Գրինչից փրկեցինք մենք ամանորը։ Հա, այս տարի արդեն 20 տարի անցել ա, 2006 թվականին ես եմ սպանել չար ձմեռ պապին ու ինքը էլի վերակենդանացել ա։ Հիմա քո հերթն ա։ Դու պիտի իրան սպանես, սևը։ Ոնց թե 20 տարի առաջ ինքը եկել էր, հա, ամեն 20 տարի հետո դեկտեմբերին ինքը գալիս ա, մյուս տարի, մյուս անգամ, այսինքն կգա 2046 թվականին, 45 թե 46 տենց մոտավորապես։ Պարզ ա, այսինքն ամեն 20 տարի պետք ա այս չար ձմեռ պապից ամանորը փրկենք։ Հա, հա, ճիշտ ես։ Հələ գնա մի հատ գյուղացի մոտ, ինքը քեզ ամեն ինչ կբացատրի, սևը, քեզ տեսնեմ։ Գնա, պետք ա փրկես այս տարվա ամանորը, ես էլ եմ գալու։ Լավ, գյուղապետ, հələ գնանք, չգիտեմ, տարօրինակ էր ամեն ինչ։ Չար ձմեռ պապ, չգիտեմ։ Չգիտեմ, ժողովուրդ ջան։ Էս գյուղացու հետ էր, հա, երևի։ Դու ես բացատրում այդ չարցը մեր պապի գոյության, չգիտեմ ինչի մասին։ Հա, ես եմ բացատրում։ Ուրեմն ուշադիր լսե ինչ եմ ասում։ Այս տարի ամանորը վտանգի, հա, գիտեմ, ամանորը վտանգի տակ է։ Ինչ պետք է անել իրան փրկելու համար։ Ուրեմն դու պետք է հաղթես իրա էլֆերի բանակին, պետք է գնաս իրանց Լապլանդիայի գյուղերից մեկը։ Պետք է հաղթես էլֆերի բանակին, այս պորտալով է պետք է ուղևորվես։ Հետո արդեն չարցը մեր պապը գալու է, իրան պիտի սպանես։ Այնտեղ ինչ որ զինվորներ կան, երբ որ պորտալով գնացիր, այնտեղ ինչ որ զինվորներ կան, գյուղացի, քեզի կօգնեն, այդպես բանը, զենքեր կտան, բան կտան, որ քեզ դու բանը, այսինքն այդ էլֆերին ու ձմեռ պապին կարողանաս հաղթել։ Լավ, լավ, իսկ եթե չհաղթեմ, եթե չկարողանաս շարծը մեր պապին սպանել, ստե չես կարող գալ, կամ ինքն է քեզի սպանելու, կամ դու իրան։ Եթե չկարողանաս սպանել, անդադար ընդ ես մնալու, անverջ, էլը հետ գալու ձև չկա։ Ուզում ես այդ ռիսկին դիմես, թե ուրիշին առաջարկենք։ Չէ, հանուն գյուղի, հանուն գյուղը փրկելու, ամանորը փրկելու, ես էդի կանեմ։ Դե շատ լավ է։ Հիմա բանը զենքերը կարիք չկա վերցնելու, կհայտնվեն, ժողովուրդ ջան։ Հանուն գյուղի ես կգնամ ու կփրկեմ ամանորը, ժողովուրդ ջան։ Ու բանը, այսինքն հա, էս շորերը բրոնյա են, թե չէ։ Չէ, արա, այդ շորերն ուղղակի ձմեռ պապու շորեր են, հո չես գնջվի։ Ժողովուրդ ջան, հələ կոմենտներում գրեք, սենց ձմեռ պապին նման եմ, թե չէ էս շորերով, հələ անպայման կոմենտներում գրեք։ Լավ, ես էլ ուղևորվեմ պորտալով դեպի Լապլանդիայի գյուղերից մեկ, որպեսզի փրկեմ ամանորը։ Այնտեղ ա լինելու, չէ՞, չար ձմեռ պապը։ Հա։ Քեզ տեսնեմ, պետք ա փրկես ամանորը, այնտեղից է պետք ա այն ձմեռ պապուն փրկես, արա ճիշտ ձմեռ պապու թոռանը, չգիտեմ, в общем, իրան պիտի փրկես։ Լավ, գյուղացի, ապրես զգուշացման համար։ Ճիշտ եմ ասում, հա, չեմ խաբում։ Եթե ուզում ես ամանոր լինի, պիտի փրկես։ Չէ, եթե չես ուզում, ուրիշին առաջարկեմ։ Չէ, ես հանուն գյուղի կգնամ։ Դե շատ լավ ա, դե ուղևորվի արդեն։ Լավ, հաջողություն եմ ասում գյուղին անպայման։ Խոսք եմ տալի, պետք է հաղթեմ ու հետ վերադառնամ գյուղ։ Շատ լավ ա, քեզ տեսնենք, սրա։ Քեզ տեսնենք, պիտի փրկես։ Նախորդ տարի մի քիչ բարդ ա լինելու, այս տարի ճիշտ ա, բայց պետք ա փրկես։ Լավ, գյուղացի, ես գնացի։ Ցտեսություն ասենք մի հատ վերջին, ավելի ճիշտ գյուղին, վերջին անգամ չէ։ Ցտեսություն անենք, գնացինք։ Ա, Վայ, արա, ես որտեղ հայտնվեցի։ Էս ուր, էս ինչ կատարվեց ընդհանրապես։ Դուք ով եք։ Մենք ստեղի բնակիչներն ենք, իմացանք, որ դու գալու ես, մենք պատրաստվենք, զինվենք, որ քեզ օգնենք։ Դե լավ, շատ լավ ա էդի, բաս ցրտին ո՞նց եք դիմանում, դե մենք արդեն սովոր ենք։ Լավ, էս ինչ թուր եք տվել։ Էսի շատ ուժեղ թուր ա։ Լավ, հո, տեսնում եմ։ Լավ, ինչ արած, պետք է դրանց հարցերը լուծել։ Վերջում նոր, եթե էլֆերին մի քիչ, եթե էլֆերի զորքին որոշ չափով հաղթենք, նոր չար ձմեռ պապը գալու ա։ Լավ, դե գյուղացիներ, ապրեք սենց ուժեղ թրեր տալու համար։ Հիմա արդեն ինչ արած, պատրաստվենք, որ արդեն գնանք։ Լավ, գյուղացիներ, դե, օ, էս ո՞վ է հարձակվում մեր վրա։ Էլֆ ա հարձակվում, հարձակվեք սրան, սպանեք։ Օ, էս ի՞նչ ա, օ, էս ի՞նչ։ Էլֆերն արա, էլֆերը, Որ բարի են լինում, խի այս անասունը եկե հարձակում մեր վրա, սրա հարցը արագ պետք է լուծել, լսի շտաօրինակ ձայներ հանում ընդհանրապես։ Սրան է, այստեղ, սրան սպանում ենք, ժողովուրդ։ Ահան, այս էլ, այսենց։ Ահան։ Օ, այս ինչ ա անում, բայց։ Հո, այսի ուժեղ զենք ա փաստորեն։ Արագ, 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 գնանք, գնանք։ Ժողովուրդ, դե շարժվեցինք։ Շարժվեցինք դե ժողովուրդ։ Գնացինք, գնացինք։ Գնացինք դրանց հարցերը լուծելու, էլ ժամանակ չկա։ Այս տարի են նոր տարի չլինի, նախորդ տարին գրինչ էր, ինչ էր, դրանից փրկեցինք, այս տարի չգիտեմ ինչ պիտի լինի արդեն։ Գնացինք ժողովուրդ ջան, դե շուտ արագացրեք, գնում ենք։ Լավ, մենք մեր հանուն գյուղի պետքա պայքարենք ու հանուն նոր տարու։ Գնացինք, գնացինք։ Հես են ժողովուրդ ջան, հարձակվում ենք, հարձակվում ենք սրանց վրա։ Այստեղ, կրակում ենք սրան, խփում ենք։ Ժողովուրդ, արագացեք։ Էլֆերի զորքի մոտ ենք արդեն, պետք է սրանց խփենք, սրանք չար էլֆեր են, ոնց հասկացա։ Ես առաջին անգամ եմ տեսնում, որ իրանք հարձակվում են թարապես մարդու վրա։ Խփում ենք, խփում ենք սրանց, ժողովուրդ ջան, խփում ենք, ահան, օրոք բախտս բերեց, սրանցից լավ պրծա, փախնենք, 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 օրոք։ Որ սրանք ահագին է, բայց ուժեղ են, հա։ Սրանց հարցերը պետք է արագ լուծել։ Ահան, ահան, պասեք, պասեք։ Մի հատ սրանից ենք վերցնում ու խփում ենք սրանց։ Էսի քեզի սենց։ Ավելի լավ է քիչ-քիչ հարձակվեն, որ տեսնենք սրանց հարցերը ինչ են կանելու։ Դե եղնիկները կան, այս խեղճերի ձեռը ոնց են դիմանում այդ անասունները։ Այս ինչ տարօրինակ ձեն են հանում ընդհանրապես է։ Այստեղ, ստե արի, դու էլ։ Էլ ով կա, այստեղ։ Արա, արա, վառվում են, վառվում են, վառվում են։ Ահան, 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 գնում ենք արագ ջրի մեջ, հենա ջրի մեջ է մի հատ էլֆ կա։ Ա, սրանք տելեպորտ են լինում, ա։ Էնդերմենից է բետա են էս անասունները, ա։ Սրանց հարցերը ոնց պետք է լուծենք, հե։ Չգիտեմ, ժողովուրդ ջան։ Պայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ այս տարի կարողանանք փրկել Ամանորը։ Նախորդ տարի ավելի հեշտ էր ինչ ինձ թվում է փրկել Ամանորը։ Թե չէ, էս ինչ բան ա կա ընդհանրապես։ Ա, խեղդվում եմ։ Օրը փրկեց կյանքս էս տոտեմ էլի։ Մի հատ է տնենք ձեռիս մեջ։ Այս գյուղացիները, բայց լավ վեշեր տվեցին ինձ, թե չէ ինչ էի անելու։ Ելնենք վերև ու էլի սրանց հարցերը գնանք ու լուծենք։ Փաստորեն էս սերերն է բավական չէ, հա, որ սրանց ախից գանք։ Գնացինք առաջ։ Ժողովուրդ ջան, գնացինք առաջ, սրանց հարցերը պետք է արագ լուծենք։ Ահան, այստեղ։ Սպանում ենք սրան, ահան, ահան։ Էսի քեզի սենց։ Սրանց քիչ-քիչ պետք է վերացնել, ժողովուրդ ջան։ Գնանք տեսնենք հետո հաջորդը ովքեր են, այ զզվացեցին արդեն սրանք։ Ասեցին ոնց որ վերջում են գալու, հա, չար ձմեռ պապը։ Արա, էսի որտեղից ծլեց ընդհանրապես է։ Զզվում եմ ա սրանցից։ Իրոքից արդեն զզվում եմ։ Այս ոնց են կրակում է։ Այստես մի րոպե, դու քո հալը տենալու ես։ Ահան, այ քեզ սենց։ Հա, ժողովուրդ ջան, գնացինք, շարժվեցինք առաջ, դրանց հարցերն է պետք է լուծել։ Դրանց բանակին հաղթենք, որ հետո ձմեռ պապի հախից գանք։ Չգիտեմ կգոյատևեմ թե չէ, բայց հանուն գյուղի մենք պետք է պայքարենք, հանուն Ամանորի, հանուն գյուղի, գյուղացիների։ Ասենք էս անասունը խի ա վեր բան շպրտում է, կրակ, կրակ չէ, կրակ են շպրտում, բան։ Այս ինչ են անում, եկեք ստե, այսենց, օ, վառվում է, ահա, մի հատ սրանից ուտենք, քանի չեմ մեռել։ Օ, վայ քո, հարձակվում էին վրես, հա։ Այ եկեք ստե հիմա նայեք ձեզ ինչ եմ անում։ Այսենց։ Այս սրանց ինչքան պիտի կրակես, որ մեռնեն։ Բայց կրակելով ավելի ապահով է։ Թե չէ սրանք որ հարձակվում են, վերջինից արագ են հարձակվում, Այս սրան է հեռվից խփենք, ժողովուրդ ջան։ Մենք պետք է պարտադիր հաղթենք, ոնց որ նախորդ տարի, ինչքան է դժվար եղավ, պիտի հաղթենք, ժողովուրդ ջան։ Ու ձեզնից է կախված լայքերից ու բաժանորդագրություններից։ Ահա, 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 գնացինք։ Սա հարցերն էլ ենք լուծում։ Այս ինչ ձմեռ պապը հարձակվում վրես։ Ոյ քոր, այս ինչ, այսով աղա ընդհանրապես։ Այն բնակիչները ինչ եղան։ Արա, Աստված ոչ ան իրանց այդ բան լինի, բայց լավ, ինչ արած։ Այս ձմեռ պապը ինչ էր հարձակվել վրես, ասես սրան կրակելով սրա հարցը լուծենք, էսի ոնց որ ուժեղ ա եղել։ Էսի այդ ձմեռ պապը։ Չնայած դժվար, մի քանի հատ ոնց որ սրանցից կա, սրանք երևի իր օգնականներն են, էլի։ Բայց էլֆերից ուժեղ են սրանք։ Արա, վառվում եմ, վառվում եմ։ Ստե մի հատ ջուր բացենք։ Ահա։ Որ հենց վառվելու է, մտնենք մեջ։ Ահա, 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 ահա։ Давай, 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 да, да, սրա հարցերն էլ ենք լուծում։ Սրա հարցերն էլ ենք լուծում։ Վայ, վայ, քորա, վայ, քորա, վայ, քորա։ Ժողովուրդ ջան, ուրեմն մի ձև պրծանք, այդ փոսից հազիվ կարողացանք դուրս գալ, լավ փրկվեցինք, չմահացանք, բայց ոնց որ սրանք նորից շատ են, սրանց հախից պետք է արագ գալ։ Սրանք, եթե սրանք նույնիսկ ալմազնի թրից ուժեղ թրեր են, սրանց հարցեր չեն կարողանում լուծել, ուրեմն սովորական թրով մենք սրանց ոչ մի բան չենք կարողանում, ժողովուրդ ջան։ Սրանք շատ արագ են հարձակվում։ Ուժեղ էլ են, արա, սրանք, եթե սրանք ուժեղ են, իրանց ձմեռ պապը ինչ կլինի ընդհանրապես։ Այս ինչ տնակներ են, սենց կոնֆետ, մոնֆետ, արա, գյուղից սրանցից գողանանք նոր տարվա դեկտեմբերի 31-ի մոտերը սրանցից կդնենք անպայման։ Չնայած չենք գողանա, կարող է սրանց մեջ ինչ-որ էլի տեց էլֆեր մելֆեր են ապրում էլի, նորմալը կառնենք կդնենք, թե չէ սրանց ինչ ափավայ բան են, արա, այստեղ, ես քեզի սենց տոտեմ դնենք, արա, քանի չենք մեռել, ահա, գնացինք, շարժվեցինք առաջ, դրանց հարցերը պետք է լուծել։ Ա, ոնց են կրակում է սրանով։ Սրանով կրակելու ձև կար։ Այստեղ։ Քեզի սենց։ Ա, սրանով ոնց են կրակում։ Երևի ժամանակը չի, հա։ Այս եղնիկներն էլ են հարձակվում։ Չէ, ինձ թվաց այդ եղնիկներն են։ Չէ, եղնիկները լավ կենդանիներ են, ասում են։ Ա, եղնիկները մեզ են փրկում, ժողովուրդ ջան։ Շատ լավ է, ժողովուրդ ջան, եղնիկները մեզ են փրկում։ Տեսա, հարձակվեցին էլֆի վրա։ Ավելի լավ է բաց թողանք, հեսա կգնանք բաց թողանք, որ մեզի փրկեն դրանք։ Մի րոպե, ժողովուրդ ջան։ Ահա, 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 ահա։ Այստեղ։ Այստեղ։ Ահա, քո հարցերն էլ լուծեցինք։ Այսենց։ Ժողովուրդ ջան, փաստորեն եղնիկները մարդկանց օգնում են։ Թե չէ, որ իրանք թմից լինեն, вообще խայտառակ ենք լինելու սրանց սանասունների ձերը։ Ահա, քո հարցերն էլ ենք լուծում։ Արա, անդից կողքից գալիս են։ Արա, պետք է փախնել։ Ուրիշ ճար չկա։ Սրանք տելեպորտել են լինում։ Սրանցից ոնց են փախնում, չգիտեմ։ Սրանց հնարավոր չի սպանել ընդհանրապես։ Գնացեք, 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 գնացեք։ Այ, գնդակով հարձակում է, վրես են կրակից գնդակով։ Սրանք անվերջ են, ոնց հասկացա։ Չէ, ժողովուրդ ջան, պետք է սրանց հարցերը արագ լուծել։ Նա նրանք կարանք այդ բանից կրակեն գոնե։ Ա, դե ռադ եղեք էլի, ռադ եղեք իմ մոտից, ինչ եք ուզածներ ձեր։ Այսենց, արա, բայց վրես կյանք չմնաց։ Ահա, նոր շարժվեցինք առաջ։ Շարժվեցինք, շարժվեցինք։ Ահա, գնացինք։ Այս ինչ մեծ փորս բացվեց, վայ քորա։ Էս ինչ ուժեղ զենք ալը, մի հատ է կրակենք, տենանք կլինի, չէ, էլը չի լինի կրակել։ Այս ինչ փոս բացեց, հորս այ։ Վայ քար, այս ինչ արեց։ Շատ опасный բան ա, այս տրաքաց էր տվեց։ Չէ, այստեղ եղնիկներ կան, սրանց չսպանենք։ Ավելի լավ է, այս մեջի անասուններին սպանենք։ Արա, ես ձեր, այս խեղճ եղնիկներին էլ ձեր օրը գցելու էլի։ Ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքեր, բաժանորդագրվեք։ Թե ասում եմ, սրանց մի հատ այդքան ուժեղ է, բայց սրանց շեֆը, այսինքն սրանց ձմեռ պապը ինչ կլինի։ Չար ձմեռ պապի հաղից պիտի գանք փաստորեն, իրական ձմեռ պապին է բռնենք։ Բայց ոնց որ գյուղացիները ասեցին, որ իրական ձմեռ պապ, այն նախորդ տարվա այն ծեր ձմեռ պապը չկա, եւ իրա տեղեն թե իրա թոռը, չգիտեմ։ Տարօրինակ բան էին ասում, այն իսկական ձմեռ պապը 1000 տարեկան է, այսը մի 200 քանի, տարօրինակ է, չգիտեմ, ժողովուրդ ջան, հələ կոմենտներում գրեք, հավատում եք, դե անգամ հավատում եք, вообще ընդհանրապես ձմեռ պապի գոյությանը։ Ահա, ժողովուրդ ջան, այս վրիելֆի սպանենք, տենակ այս եղնիկների հարցերը ոնց են լուծում։ Եթե չէ, սրանք ձեռը սատկելու են։ Давай, давай, գնացինք։ Սա հարցերը պիտի լուծենք։ Չեմ ուզում սրանց տրաքացնեմ այդ թրով էլ այդ իրանց տված մեղք են, թե չէ, այս եղնիկները, այս անասունների ձեռը։ Հələ ինչ օրեցինք, բայց դե։ Ավելի լավ է սրանց տներն է կըմփացնենք ընդհանրապես։ Ահա, այսենց։ Ոչնչացնելու ենք սրանց, հա։ Սրանց ես չեմ թողալ, որ ապրեն այս անասուններին։ Ահա, այսենց, սրանց ցուցանակներն ենք սպանում։ Ցուցանակներին ենք սպանում։ Ինչ ասես սպանելու ենք սրանց։ Էլ տներ, բան, սաղ քանդելու ենք։ Հələ ինչ են այս խեղճ գյուղացիների գյուղը։ Արեք ստե, արա, այ անասուններ, արա, դուք իմ ներվերի տեղն եք։ Ինչ ա, ուր ես փախնում, վախեցար, արա, դե արի ստե այդքան դուխ, չէ, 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 լավ, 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 չէ, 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 պետք չի, շտուական ենք։ Այդքան դուխ ուր եք եկեք ստե, ա։ Եկեք ասեմ, արա ձեզի вообще, ընդհանրապես։ Ում հետ ընդհանրապես գործ ունեք դուք, այստե։ Այստե։ Ահա, նայ քեզի սենց։ Քո հարցերն է սենց լուծեցինք։ Օրը, բայց ինչ տարօրինակ բան են կատարում այս աշխարհի կամ մեր գյուղի հետ, Herobrine, Hacker, Grinch, շատ տարօրինակ բան են, ոնց որ այս Minecraft-ը հեքիաթ լինի, լուրջ եմ ասում, իրական կյանքից հազար բաներով տարբերվում է։ Լավ, ժողովուրդ ջան, ինչ արած։ Օ, անդե տորթ կա։ Չնայած կարող է սրանք թունավորվել են, կամ չնայած ուտենք, մի քիչ ուժ հավաքենք։ Սոված մեռանք ընդհանրապես։ Արա, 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 այդ ինչ էր։ Այդ ինչ կառոպ կա, վայ քո։ Բախտս բերեց չմեռա, հա։ Թե չէ այդ օդից ելնելու էի, մեռնելու էի հաստատ։ Այլ էս անասունները չեմ ջոգում, սրանք չեն մեռնում։ Այստե։ Ուղղակի չեմ ուզում էս եղնիկներին վնասեմ։ Խփում եմ, էս եղնիկներն էլ են վնասվում։ Չարած։ Այ լավ, այսի ուտենք ու շարժվենք առաջ։ Գնացինք, ժողովուրդ ջան, գնացինք։ Ահա, այսենց։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, արդեն 3 ժամ ա, թե 2 ժամ ա, արդեն կռվում ենք, հələ չգիտեմ սրանց հախից եկել ենք, թե չէ, արդեն ահա որ հոգնել է, ու ժողովուրդ ջան, մի հատ ես բան պարզեցի, այս թրի վրա սենց հատկություն կա, որ կարանք տելեպորտ լինենք, սրանցով մենք ավելի հեշտությամբ կարանք սրանց հաղթենք, օրինակ, եկանք ստե, բայց մի քիչ սխալ ա տելեպորտ անում, ոնց որ հասկացանք, օրինակ, հիմա տելեպորտ ենք լինում այնտեղ, էլի մի քիչ սխալ տելեպորտ եղա, ժողովուրդ ջան, սրանց հարցերը պետք է արագ լուծենք, էս եղնիկներին է չէ լավ բաց չթողանք, սրանք փախնեն, բանը, նրանց ձեռ են գնեն, всё, են էլֆերի։ Սրանց տնակներն է քանդենք ընդհանրապես, ինչ են ներկայացնում սրանք դրանցից։ կարող է սրանց մեջ ծնվում են, ինչ-որ spawner բան կա, ոնց որ ես նկատել եմ, չգիտեմ, ժողովուրդ ջան, հիմա դրանց հարցերը տենանք, էլ կան էլֆեր, որ ազատենք, գտնենք ձմեռ պապին եւ սկսենք ազատելը, եթե իհարկե չար ձմեռ պապը չի գալու, չգիտեմ, ժողովուրդ ջան, բայց բանը չար ձմեռ պապը գալու է, ինչքան գիտեմ, բայց մենք կփորձենք իրան ազատել, այսու եմ թռնում, այ քարա, մի նենց տեղ թռնենք, որ չմեռնենք, ահա, բախտս բերեց նոր, ժողովուրդ ջան, թե չէ մեռնելու էի, ահա, ժողովուրդ ջան, էս քեզ սենց, բանը, չար ձմեռ պապի գալուստը հələ չգիտեմ երբ ա լինելու, ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, տենանք էս սնդուկի մեջ ինչ կա, օրինակ, էս ինչ ա, տապոր, գիրք, տենանք էս գրքի մեջ ինչ ա գրած, օրինակի համար, չէ, չգիտեմ, անգլերենից լավ չեմ, ճիշտն որ ասեմ, չէ, ժողովուրդ ջան, էսի փակում ենք, չգիտեմ ինչ ա գրած, հաստատ կարևոր բան գրած չի լինի, լավ, նա տելեպորտ լինեք այնտեղ, սխալ արեց էլի տելեպորտ, բայց ոչինչ, այ այնտեղ, այնտեղ ոնց որ էլֆ կա, գնացեք նրան հաղթ գալու, չէ, էսի եղնիկ էր փաստորեն, այստեղ է, այստեղ, այստեղ, ահա, քեզ սենց, բայց ինչ տարօրինակ ձայն են հանում, ժողովուրդ ջան, հələ նայեք էս թրի պատճառով ինչ պայթյուններ են եղել, արի լավ ա, այստեղ ոչնչացնենք ընդհանրապես, ահա, նայ սենց, այդտեղ են էլի էլֆերը, այնտեղ է շատ, օ, բայց եղնիկների տեղն է ոչնչացրեցինք, օ, սրանք օդի մեջ մնացել են, վայ, այ, Ho, ho, ho! Merry Christmas! Օգնեք ինձ, օգնեք ինձ, խնդրում եմ, ես բարի ձմեռ պապն եմ, օգնեցեք։ Օ, խորը, այդ անասունը ոնց կրակեց, ընկա, ստեց բխվեցի։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ով ելնենք, տեսնենք ինչ եք անում։ Ուրեմն այնտեղից սենց քայլելով եկա, հազիվ ստե հասա, ժողովուրդ ջան։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, հələ մի հատ է նայենք ես որտեղ է այդ անասունը առևանգի բանին, իրական ձմեռ պապին որտեղ է առևանգե, պետք է արագ ման գանք, իրական ձմեռ, արես որտեղ հայտնվեցի։ Ալավ այս սանակի մեջ բան չկա։ Օ, սպասել, այս սանակ կա, տենակ կարանք նստենք։ Բայց չի թռնում է, քշելու ձևը չգիտեմ։ Ահա, ահա, ոնց որ թռնում է։ Դավայ, դավայ, գնաց, է, չէ, թուրը գցեցինք։ Չէ, չի լինում։ Այ ուր գցեցինք թուրը, սես աստեղ է։ Չէ, այ լավ ա, լավ, չքանդենք, չէ, լավ քանդենք, որ գնանք թուրս վերցնենք։ Ահա, արագ փակենք, որ եղնիկները դուրս չգան։ Ահա, տակ, որտեղ է այդ ձմեռ պապը։ Մենք պետք է շատ արագ հիմա ձմեռ պապին ման գանք։ Այս հատվածներում հələ լավ նայենք, կարող է հենց այս հատվածներում է ձմեռ պապը։ Հեսա կտեսնենք։ Ուրեմն գնացինք, արել էս տներից։ Չգիտեմ, սրանք կարող է ձևի համար դրել են, պետք չի բան անել։ Էն ի՞նչ ա, ժողովուրդ։ Մի րոպե, էս ի՞նչ ա։ Թռնենք, մի րոպե, ստեից թռնենք, ահան։ Արա, ստե պետք ա բարձրանալ։ Աշկի ստե են առևանգե ձմեռ պապին։ Վերջապես գտանք։ Ելնենք ստե, տեսնենք ինչ ենք անում, ժողովուրդ ջան։ Ելնում ենք, ելնում ենք։ Դավայ, դավայ, մի րոպե։ Օգնեցեք, օգնեցեք։ Ահան։ Մի րոպե, ստե սաղ սառուց ա, ուղղակի չեմ հասկանում։ Էս խի չի հելնում վերև։ Ա, դե թռի էլի, ըհը, ժողովուրդ ջան, ըհը, վերջապես բարձրանում ենք սենց ու ձմեռ պապ ես դու ես։ Հա, ես եմ։ Շատ լավ ա, ձմեռ պապ, փաստորեն մենք կարողացանք քեզ փրկել, ավելի ճիշտ է, չենք փրկել, սպասի սրանց հարցը լուծենք, ըհը։ Փաստորեն ես քեզ վերջապես գտա։ Շատ լավ ա, ձմեռ պապ, բայց խի ես էս տարի ուրիշ ձև։ Իրականում ես իրական ձմեռ պապի թոռն եմ։ Բա խի ա ձենդ տենց։ Դե չգիտեմ, էլի մի քիչ կտրվել ա։ Կարող ա դու խաբում ես ինձ։ Ախ, մի խփի, չէ, չեմ խաբում։ Ես էս տարվա ձմեռ պապն եմ։ Հիմա բեղեդ քաշենք, հա, ճիշտ ա, չես խաբում։ Լավ, հիմա քեզի ոնց եմ ազատում, էսի սկսեմ քիչ-քիչ քանդել, հա։ Հա։ Լավ, դե տենց-տենց սկսեմ քանդելը։ Հա, սպաս, էս ինչ կյանքեր են երևում։ Չհասկացա։ Ժողովուրդ ջան, չհասկացա։ Էս ինչ կյանքեր են երևում։ Կարող ա չար ձմեռ պապը եկել ա արդեն։ Բայց էսի անհնար ա ձեռով քանդել է։ Չգիտեմ։ Չգիտեմ, ժողովուրդ ջան։ Չգիտեմ։ Օ, օ, էս էլ չար ձմեռ պապն ա։ Օ, էս ինչ ձեներ ա հանում, սրան պետք ա ստեղից խփել։ Այստե։ Էս ա փաստորեն, հա։ Այստե։ Սրան ոնց ենք խփում, է, չենք կարող խփենք սրան։ Ոնց խփենք սրան, է։ Այ! Օ, այսօր էս ինչ լավ քնեցի ու չհասկացա, ես որտեղ եմ։ Չեմ հասկանում, ես որտեղ եմ, էս ինչ նկարներ են։ Էս ինչ են, չեմ հասկանում։ Էս ինչ տարօրինակ վախենալու նկարներ են։ Էս ինչ գործիքներ են ընդհանրապես, էս ինչ ա։ Էս ինչ կանաչ մարդ ա։ Ոնց թե 1000 տարի ստեմ։ 1000 տարի ստե ես ապրում։ Ես Գրինչն եմ։ Դու կարաս ազատես ինձ, որ մենք երկուսով փրկենք Ամանորը։ Մենք 1000 տարի աստեղ ենք ապրում։ Դու չես հիշում։ Ախ, խի ես խփում։ Չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Ես ընդհանրապես չեմ հասկանում։ Ավելի լավ ա վերցնեմ, այս խի չի լինում քանդել։ Դու ստե ես։ Ասում եմ ազատի ինձ երկուսով, ազատ լինենք։ Երկուսով փրկենք Ամանորը։ Սրանք իմ պեչենիներն են։ Օգնի ինձ, ազատվենք, երկուսով գնանք մարդ, սպանություն անենք, գողություն անենք։ Օգնի ինձ, ասում եմ, որ երկուսով ազատվենք։ Թե չէ միակ տարբերակը ես գիտեմ ստեղից ազատվելու ձև։ Թե չէ մնալու ենք ստե սովից մեռնենք։ Գնաց որ 1000 տարի ապրում ենք ու չենք մեռնում։ Ասում եմ ազատի ինձ, ազատի ինձ ասում եմ։ Օգնի ինձ, ասում եմ, միակ տարբերակը ստեղից փախնելու ես գիտեմ։ Բացի դրանից մենք պետք է վատ գործեր անենք, չէ, ուրեմն չէ, ստե մնում ենք։ սովից մահանում։ Կամ անվերջ անդադար ստե ենք ապրում ու սարսափելի բաներ ենք տեսնում։ Օգնի ինձ, ասում եմ։ Ես եմ քեզ սպանելու այստեղ։ Ահ, էս ինչ տարօրինակ երազ տեսա։ Էս ինչ էր ընդհանրապես։ Ոյ, Սավա, հələ հանգստացի։ Ես եմ քեզի փրկել, որ անդեից ընկար։ Գյուղապետ, ես եկել ես։ Հա, բա ոնց կարող գյուղում պիտի մնալ, քեզի մենակ թողալ գայ։ Ուղղակ կարևոր գյուղապետական գործեր ունեի։ Լավ, գյուղապետ ջան, շատ ապրես օգնության համար։ Դե արի, հələ արի գնանք տեսնենք ինչ ենք անում, արի հետևիցս։ Արի գյուղապետ, գնանք տեսնենք այդ Ձմեռ պապի հարցերը ոնց ենք լուծում։ Արի գնացինք։ Արի իմ հետևից դրա հարցը վերջնական լուծենք։ Արդեն հերիք եղավ էլի։ Զգույշ ես փոսերի մեջ չընկնես։ Հեսա, հարձակվում ա, խփի դրան։ Արա, հեսա, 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 այս է այդ չար Ձմեռ պապը։ Հեսա նայ, դրա գլուխը ինչ ենք անում։ Գյուղապետ, դու ո՞ւր ես։ Ստեղ եմ։ Արա, սրան ոնց ենք խփում։ Այստեղ, սենց պիտի կրակենք։ Christmas! Այս ինչ ձեներ ա հանում, չեմ հասկանում։ Այստեղ, ժողովուրդ ջան, լայքեք, դրեք լայքեր, բաժանորդակ եղեք։ Սա ոնց ենք խփում։ Այստեղ ես ապրում, Այստեղ, այստեղ, փախ, այդքան դուխ ունես, այստեղ ապրում։ Չես վախենում, հա, մեզնից, դե արի, եթե չես վախենում, հազիվ հեռվից խոսաս, այստեղ ասում։ Դու ո՞վ ես ընդհանրապես։ Սանակ անդադ քշում։ Էսի հաստատ խմած է, մեր պապը։ Merry Christmas! Ապուշ բաներ են խոսում, հələ ոնց ա քշում սանակը։ Հա, ճիշտ է։ Չեմ հասկանում, ինչ տարօրինակ բաներ ես խոսում դու ընդհանրապես։ Ես քեիշտ եմ, օգնի ազատվենք ու էստեղից բոլորովս հեռանանք։ Չնայած լավ այն է, որ ստեից հեռանալ չի լինի։ Չես կարա փախ։ Չեմ հասկանում, էս ինչ տեղ ա ընդհանրապես, օգնեք ինձ։ Մեկը, ինչ որ մեկը օգնեք ինձ։ Էս ո՞վ է, էս ո՞վ է էս տարօրինակ մարդը։ Չեմ հասկանում, ինչեր ես խոսում դու ընդհանրապես, սրանք ինչ են вообще։ Merry Christmas! Չեմ հասկանում, ինչ ես անում, ասում։ Չեմ հասկանում, ինչ տարօրինակ բաներ ես խոսում։ Ինչի համար ազատ եմ։ Չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Christmas! Ինչ-որ մեկը օգնեք, օգնեք, ես ինչ ասում եսի, չեմ հասկանում։ Չգիտեմ, ես ինչ տարօրինակ բաներ են, ես ինչ տոնածառ ընդհանրապես։ Չեմ հասկանում, ես որտեղ եմ ես հայտնվել, ստեղից դուրս գալու տարբերակ вообще չկա։ Չգիտեմ ինչ ես խոսում է։ Չգիտեմ օգնեմ թե չէ։ Չասեմ օգնում եմ, ուրիշ տարբերակ չունեմ ստեղից ազատվելու։ Հա, հա, ժողովուրդ ջան, ոչ մի արդյունք։ Արդեն մի քանի ինչ ես խոսում, հա, բայց մենք գնա ստեղից։ Вообще չենք կարող բռնացնենք։ Հա, չէ, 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 ինչ ես անում։ Շատ դժվար է սենց բռնացնելը։ Դրա համար ավելի պետքա բարձրանալ ու էլի պետքա փորձել խփելը սրան։ Չգիտեմ, ժողովուրդ ջան։ Էս խի չի մոտենում մեզի, հետո արդեն չգիտեմ։ Արա, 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 արա։ Դե մեկ այսենց պատահական ինադու գալիս է։ Մի հատ եք բարձրանանք, ոչինչ, չենք զլանա։ Անասունը խփում փախնում է, հենց ես չեմ նայում, ինքը արդեն խփում է։ Ջոգում եք։ Ջոգում եք ինչ ձևի է, ինչ ձևի բնավորություն ունի։ Ուր գնաց։ Հենց դե չեմ նայում, ինքը խփում է։ Շատ էլ պրիսավարի է մոտենում էս հարց։ Չգիտեմ, պրիս նատես գալ, այդքան այստեղ, հա։ Հազիվ փախնես դե։ Ժողովուրդ ջան, սենց է չի լինում կրակել։ Սաղ պատրոններ ծախսել եմ սրա վրա, բայց էս անդադ փախնում է, չի գալիս։ Տենանք էսի ինչ ալը։ Էսի ինչ ալը տենանք։ Էսի ինչ էր, չգիտեմ էդ ինչ է։ Չգիտեմ, ժողովուրդ։ Չէ, էսի չգիտեմ ինչ է, էսի էջի։ Այստե դե, արա, ինչ ես փախնում, հենց ֆորում եմ ես կոմ ա գալի խփում ա։ Ո՞վ ես տված է մեր պապը, դու ես գյուղապետ։ Չգիտեմ, Ա, չէ, քշվել ես։ Արդեն լուրջ եմ ասում, ուղղակի երկու ժամ է մենք սրա վրա ենք տանջվում։ Չենք կարող սրան вообще Այստե դե, այդքան ահա, ինչ ես փախնում։ Խփեցինք, վայ։ Այս ուր ա փախնում։ Էսա ոնց խփենք, գյուղապետ։ Չի գալի մոտիկ։ Ես էլ չգիտեմ, ինչ անենք սրան։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքի։ Ա, դե ինչ ես ձգձգում, այստե հարցեր լուծենք, այ դե։ Այդքան դուխ ունես, այստե։ Այս ինչ ա անում ընդհանրապես։ Ավելի լավ է մի հատ բարձր տեղ կանգնենք, մնում այլ են վաղտվա պես չընկնենք։ Էս անասունը հրեց գցեց։ Էլի զգույշ պիտի լինենք, թե չէ էս անասունը էլի չխփի գցի։ Ահան։ Գյուղապետ, էս սար եմ հելնում, տեսնեմ սրա հարցերը ոնց եմ լուծում վերևից։ Չեմ էլ կարող կրակեմ։ Ա, հերիք ա, խնդաս, Նստից փորձենք, ահա, խփեցինք։ Այ տասը, խփեցինք, արա, խփեցինք։ Էսա, էսա, ոնց որ եկավ։ Մի հատ է, ժողովուրդ ջան, մենք կյանք չի բարձրանանք վերև։ Մի հատ էլ է սրանով փորձենք։ Ահա, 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 չէ, նորից չեղավ։ Ահա, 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 լիքը փորձել։ Այստեղից նոր իր հարցերը պետք է լուծենք։ Ժողովուրդ ջան, եկավ, եկավ հասցրեցինք խփել։ Այստե ասեմ, արա, ինչ ես փախնում, հա, այդքան դուխ ունես, այստե։ Բասի, կրակելը չի լինում։ Արա դե, ահա, ահա, չի լինում կրակել։ Այ, ես սրա, այս ինչի չի գալի մոտիկ։ Այ դե, արա, ո՞ւր ես փախնում։ Չի գալիս, ժողովուրդ ջան, անպայման դրեք լայքը, բաժանորդագրվեք, էսի մոտիկ չի գալի։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ինչ պետք է անել։ Այստե, արա, կան դուխ ունես, արի։ Չի գալի, ժողովուրդ ջան։ Ինչ անենք։ Merry Christmas! Ժողովուրդ ջան, լուրջ եմ ասում, այդ անասունը նենց սառնակով խփեց, բայց այս անգամ լավ փրկվեցինք։ Աչքը պավելի։ Էս ուժեղ թուրը նորից հայտնվեց մոտս, չգիտեմ, էսի գերբնական ուժեղ թուր էր, վիդեոնով որ սկզբից նայել ա, գիտեր, որ էս թուրը սկզբից է մոտս կա, ու էսի ժողովուրդ ջան, ընդհանրապես չի գալի մոտիկ։ Հենց այ նայեք, այս տեմն ա, ինքը գալիս է։ Ահա այն հենց տեմն ա, ինքը գալիս է։ Դա համար ավելի լավ ա մենք իրան չնայենք, որ ինքը գա։ Ժողովուրդ ջան, ուրեմն եկել եմ ստե այդ ձմեռ պապին փրկելու, ավելի ճիշտ ձմեռ պապի թոռանը կամ այս տարվա ձմեռ պապուն ավելի ջահել տեսքով, բանով, ինքը այդ անասունը տեղափոխել է ստեղ, իրան հազիվ գտել ու եկել եմ ստե, միանգամից սրա վրա քիչ կյանք ա մնացել, միանգամից լուծենք, էհե, ժողովուրդ ջան, վեր вообще կյանք չի մնացել, վայ կներես գյուղացի, ավելի ճիշտ գյուղացի ձմեռ պապ, հա, ոչինչ, ոչինչ, հա, բայց կա, դու քո բեղեր սուպեր կլով կպցել ես, ձևացնում ես, թե ձմեռ պապ ես, չէ, չէ, չեմ ձևացնում, ես ձմեռ պապ եմ, լավ, ժողովուրդ ջան, վերջին կյանքերն ա մնացել սրա մնա, սրա հարցերն էլ լուծենք ու այս խեղճ մարդուն ազատենք գնանք, ես ձմեռ պապի թոռն եմ, ես չասեցի, Գյուղապետը հայտնվեց ու ինձ սենց բանը, զենքեր տվեց, չգիտեմ ուր էր գնացել, ասում է այֆերի հետ է կռվում։ Խի չի գալի այս տարվա։ Ա, այս ինչ թեյ տվել գյուղապետ։ Հիվանդ ա, մենք ես չայ, բան խամի Ա, այս ինչ էր։ Դաղցով խամ։ Ա, վառվում եմ։ Հավանագա, դե շատ լավ է, իրան առողջություն ենք ցանկանում։ Ա, սրանից կեր, որ չվառվես։ Ա, դե մոտիկ արի, վեր կյանք չի մնացել, այ հարցը լուծենք, գնա։ Հայ, ձմեռ պապը։ Գյուղապետը ինչ եղավ։ Ուր ընդհանրապես, էս ընդհանրապես մոտիկ չի գալի, ժողովուրդ ջան։ Չգիտեմ։ Ա, դե մոտիկ արի, ժողովուրդ ջան, Ա, վեր էլ կյանք ինձ, չի մնացել, ա, այս էլ ինձ անասունը մոտիկ թունավորեց չի էս գալի։ թևով։ Այս խեղճ մարդուն է ազատենք վերջի, Չգիտեմ, ժողովուրդ ջան, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, էսի ընդհանրապես այ չի գալի, մոտիկ։ չի ուզում մեզ մոտենա։ Ժողովուրդ ջան, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, տեսնեք էսի երբ է գալի մոտիկ։ Սրանով որ խփենք, ա, ըհը, խփեցինք, Այ այսենց։ վերջին ուդարն Մի հատ էլ անում խփեցինք։ Տեսա՞ր, գյուղապետի ժողովուրդ ջան, ուդարացի։ սրանք ուժեղ Մի հատ էլ, մի հատ էլ սատը, խփել են, գյուղապետ։ Սրանց մի նայեք, թե թույլ բան Տեսա՞ր ոնց հասցրեցինք այս թրը 12 խփենք։ ռոն, 33 Այսենց։ ռոն։ Սրանցով Էսա մենք սա բան չի հագուստ մնացել, պիտի կանք, եկեք հարցը ժողովուրդ ջան։ լուծում ենք։ Սրանք շատ հզոր թրեր են։ Այստեղ նորից արի։ Մի զլացի Բայց նորից արի, այստեղ։ չի գալիս։ Ժողովուրդ, Մենք էլ կյանք չենք թողել սանասունի։ Արա, ուրա։ Արի, դե մոտիկ Գյուղապետ, արա։ ապրես այս թրերի համար։ Այ մոտիկ Նա հարցեր փորձում ենք լուծենք։ կայծակ անել, Ժողովուրդ ջան, չի գալի մոտիկ ընդհանրապես։ բայց չի կպում, ցավոք Դարձած սրտի։ չի գալի մոտիկ։ Գյուղապետն է, Քիչ է գյուղապետին մնացել է կպտում։ կյանքերը։ Ան Բա գյուղապետ ինչքան կեր, սպասենք մինչև էսի որ գա։ էլի բան չլինի հանկարծ քեզ։ չգիտեմ։ Ինձ բան չի լինի, ես շատ կյանք ունեմ։ Լավ, կյանք է, բայց անասակի չէ, ոչինչ վարում ես վերջը, որ ուժ ունենաս սրա հարցը լուծես։ Արի, արի եսի, արի եսի վերցրու։ Մեռնելու վրա ես, հա։ Կպնում, ուզում եմ սա հաղթելու է, հա։ Քեզ է կպնում։ Դες թե մենք Այստե անենք էլի թույլ ենք, պատրաստված բան չեք եկել, դու ես Էլի մի զլացի արի մոտի։ ես անում։ Այստե, քեզի ասեմ։ Չկպող, Ինչ է նշանակում այդ կռիվ անելը։ Քանի կար պատերազմ էր կանչե, ըհը, այ հենց դե արի։ Չկպա, վայ Ինչ ես փախնում։ Մի ուդար եմ Արի, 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 մի փախի։ Թրով խփեմ ես Թե չէ ես եմ գալու արդեն։ Ժողովուրդ ջան, բայց վատեն Եք եղավ, թե չէ ես եմ գալու։ Ելենք ստե ժողովուրդ ջան, ըհը։ Իսկ կայծակով թրով Այստե, բան չի լինում սա։ Այստե, քեզ սպասող կա, ախպեր ջան։ Արա ոնց որ գալիս է Այստե։ մոտիկ։ Դե հարբած, հարբած հազիվ սանակը քշի։ Ժողովուրդ ջան, վերջին ուդարն էր, չկպա, ես քո Ժողովուրդ ջան, վերջին ուդարն էր, բայց չկպավ։ Այ, հավայ, ոչ չկպավ, ժողովուրդ ջան։ Ռաս, քեզնից Օխ, այս Այ մոտիկ։ ասում է ոնց խփեց քեզ եմ սպասում ես։ Լավ, Ինչա, իմացա ուժեղ թերով կա, վախեցար, հա, չնայած որ ես սովորական թերով է, հələ դու այդ վախտերի Այ դե մոտիկ արա, վերջին ուդարն է, Արի մոտիկ։ գնանք մեր տներով, արա։ Այ մոտիկ, շուտ արա, կարող ես այնքան սպասի մինչև նոր տարին, ոչ, չասնի։ Չգիտեմ, չի ժողովուրդ ջան։ կպնում ընդհանրապես, այս սենց է չի կպնում, Մոտիկ ժողովուրդ ջան։ ընդհանրապես չի գալիս։ Սա աղեղներով կրակելը շատ բարդ է։ Այ մոտիկ, արա, դե ինչ ես փախնում քեզնից Ան, вообще ընդհանրապես չի կպնում։ Արի սիրուն ձմեռ պապ, արի մեզի Արի դե մոտիկ, արա։ Նվեր տուր, քանի կար անունով Այ դե հարցեր լուծենք, ձմեռ գնա։ պապ էր, ամենաուժեղ ձմեռ պապն էր։ Մա ամենաթույլ ձյունանուշն ես։ Այ դե։ Ժողովուրդ ջան, չի գալիս, էսի խի չի գալիս։ Արդեն 10 րոպե է, էս բան, ավելի ճիշտ է 10 րոպե, 2 ժամ է սպասում ենք, էսի սա վրա այլ կյանք չկա, բայց չենք կարող սրան սպանենք։ Մոտիկ չի գալիս։ Այ մոտիկ, արա դե։ Այ, այո, ժողովուրդ ջան, այո, այո, մենք հաղթեցինք, այո, հաղթեցինք, գյուղացի, գյուղացի հաղթել ենք։ Էй, ձմեռ, գյուղացի ձմեռ պապ, ավելի ճիշտ, չգիտեմ ինչ ասեմ, հաղթել ենք, հաղթեցինք վերջապես։ Ջան, որտեղ ես դու, արի քեզի փրկեմ ու ստեից հեռանանք սաղովի։ Գյուղապետը ինչ եղավ, արա։ Հաղթել ենք։ Ջան, արա, ջան։ Ազատի, ազատի ինձ, գնանք ստեից, հեռանանք ընդհանրապես։ Հա, ճիշտ ես ասում։ Հեռանանք։ Ոնց որ դու բանը գյուղում ասեցին, երբ որ չորս ձմեռ պապին հաղթես, տելեպորտ կլնես։ Օ, շատ դժվար է քանդվում, բայց հեսա մի, գյուղապետ, որտեղ ես դու։ Գալիս եմ, գալիս։ Ու տենց ժիծելներ, տենց գնացինք, բանը վերջում ինչ որ այն ձմեռ պապը սանակով խփեց, ընկա, բանը տարօրինակ երազ տեսա, գյուղապետը ինձ օգնեց, հետո գնացինք, բանը տենց բանը չորս ձմեռ պապին հանդիպեցինք, իրար հետ կռվեցինք, վերջապես հաղթեցինք, ձմեռ պապու թոռանը ազատեցինք ու եկան։ Փաստորեն ձմեռ պապը չէր, ձմեռ պապու թոռն էր, ասում էր, թե ձմեռ պապը, այսինքն իր պապը էլի, անպայման գալու ա գյուղ սաղին նվերներ տալու ա։ Դե շատ լավ ա, շատ լավ պրծանք էս տարի է, դե ինչ ասեմ, գյուղապետ ու սաղը գնացեք, հանգստացեք, ու բանը արդեն վաղվանից սկսում է գյուղը զարդարել։